4 տարեկան երեխաների շուրջ 40%-ի նկատմամբ ֆիզիկական բռնությունը կիրառվում է որպես դասերակության մեթոդ։ Սա է վկայում դեռևս 2010 թվականին իրականացված Հայաստանի ժողովրդագրության և առողջության հարցերի հետազոտությունը։ World Vision Հայաստան կազմակերպության կողմից 2015 թվականին իրականացված ուսումնասիրությունը փաստում է, որ այդ ցուցանիշը անցած 5 տարիների ընթացքում գրեթե չի փոխվել։ Վերջին շրջանում հատկապես սոցիալական ցանցերում հաճախ են հայտնվում երեխաների բռնության դեպքերի մասին ահազանգող պատմություններ։ Այսօր ստուդիայում մասնագետի հետ զրուցելու ենք այս խնդրի շուրջ։ Ինչպես և ումից պաշտպանել մեր երեխաներին։ Մեր հյուրն է World Vision Հայաստան կազմակերպության երեխաների պաշտպանության ծրագրերի ղեկավար Այդե Մուրադյանը։ Բարև ձեզ, Տիկին Մուրադյան, շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար, և թերևս սկսենք այս ահաբեկ կող թվերից, որովհետև 40% բռնություն երեխաների նկատմամբ թվում է, որ գրեթե ամեն երկրորդ երեխային է դա վերաբերվում։ 5 տարիների ընթացքում դուք ինչպես է կարողացել հասկանալ, որ այդ ցուցանիշը չի փոփոխվել։ Ինչպես դուք եւս նշեցիք, դեռևս 2010 թվականին Հայաստանի Հանրապետության Առողջապահության և Ժողովրդավարության այդ հետազոտությունն էր վկայում այն մասին, որ Հայաստանում ծնողների 70%-ը երեխաների նկատմամբ դաստիարակության մեջ կիրառում է հոգեբանական կամ ֆիզիկական բռնություն։ Ինչպես ենք դա հայտնաբերվել, հարցումներ են իրականացվել 2015 թվականին շուրջ 10,000 ծնողների շրջանում, որտեղ նշված էր ցանկ դաստիարակության մեթոդների, որոնց մեջ նշված է նաև ծեծ, ապտակ, անկյուն կանգնացնել, հոգեբանական տարբեր, հա, նաև բաժի ճնշումների մեթոդներ, եւ ծնողների 70%-ը նշել են, որ կամ հոգեբանական, կամ ֆիզիկական բռնություն են կիրառում երեխայի նկատմամբ դաստիարակության մեթոդ որպես, եւ 70%-ից 40%-ը ֆիզիկական բռնություն։ Սա միայն այն տոկոսն է, որոնք ծնողները բարձրաձայնել են, հա, մինչդեռ ակնհայտ է, որ կային ծնողներ, որոնք այդքան էլ անկեղծ չէին, եւ հնարավոր է, որ մի ապտակ, մի, հա, այո, երեխային վիրավորական խոսք ասելը եւ որևէ կերպ երեխայի արժանապատվությանը կտնելը, հա, իրենք չեն էլ համարում, որ դա այդպես երեխային դիմումված, այո, բռնություն է։ Ես կցանկանայի մենք անպայման անդրադառնայինք նաեւ մի քանի օր առաջ սպիտակում տեղի ունեցած դեպքին, երբ երիտասարդ մայրը կախվել էր, և հետո սենյակում նաև հայտնաբերել էին երկու թղթամահարված անչափահաս երեխաների։ Նման պատմությունները մի տեսակ մեր բնականաբար մեծ աղմուկ են հանում, շատ սարսափելի են ընկալվում։ Սա կարելի է համարել, որ ոչ միայն սոցիալական խնդիրների, այլ նաև երեխային կյանքից զրկելու, այսպես ասած, քայլը կարծես թե բռնության հաջորդ քայլն է։ Այո։ Այս ուսումնասիրության նաև հայտնաբերումներից մեկը որն էր, որ մեզ երկար մտածելու տեղիք տվեց, դա այն էր, որ ծնողների, այդ նույն հարցված ծնողների 67%-ը գտնում են, որ երեխայի նկատմամբ ֆիզիկական բռնությունը անընդունելի է։ Թվում է, թե պարադոքսալ է, չէ՞, մի կողմից բռնություն կիրառում են, մյուս կողմից համարում են դա անընդունելի։ Բայց մեր դիտարկումները եւ նաեւ ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ երբեմն ծնողները այլ ելք չունեն, իրենք պարզապես չգիտեն ուրիշ ձև, ինչպես կարելի է լուծել այն խնդիրները, որոնց յուրաքանչյուր ծնող երեխա դաստիարակելիս հանդիպում է։ Մյուս խնդիրը, որը բերում հանգեցնում է, ես կարծում եմ, այդ նման ծայրահեղ դեպքերի, որը դուք նշեցիք, սպիտակի այդ դեպքն է, դա այն է, որ հասարակություն առ հասարակ հանդուրժողական վերաբերմունք ունի բռնություն երևույթի նկատմամբ։ Բնականաբար այս դեպքը միանգամից այսպես բարդ չի եղել, այսինքն դեպքը միջև գալիս հասնում է, հա, ինքնասպանության եւ երեխաների սպանության, ասում է, որոշակի փուլ է, որին ականատես է լինում եւ հասարակությունը, եւ այդ երեխան, հա, դպրոցային բնականաբար հաճախում եւ բարեկամ, այսինքն մարդիկ, ովքեր տեսնում էին, որ այս ընտանիքում ինչ-որ բան է կատարվում, այդ հասարակության հանդուրժող վերաբերմունքը բռնության նկատմամբ բերում հասցնում է այսպեսի ծայրահեղ դեպքերի։ Ինչ պետք է անի այդ հասարակությունը նման դեպքերում։ Գիտեք ինչու եմ ասում, որովհետև վերջերս երեխայի հետ կապված խնդիր չէր, կնոջ ծեծի հետ կապված խնդիր էր, եւ այդ նույն հասարակությունը ասաց իր կինն է, իրենց ընտանիքի հարցերում չխառնվենք։ Այսինքն սա իրականում տրամաբանությունը գրեթե նույնն է, իր երեխան է, իր չխառնվենք։ Գիտեք, երկակի է ստացվում, այսինքն մենք
կամ պետք է հասկանանք, որ նորմալ է, որ մենք ունենք ընտանիքներ, որտեղ մաման սպանում է երեխաներին, կամ երկրորդ տարբերակը պետք է հասկանանք, որ մենք չենք հանդուրժում բռնություն, այսինքն այս հարցում կոմպրոմիսային տարբերակ ես որպես այդպեսին չեմ տեսնում։ Այդ մեկնաբանությունները, որ լինում են, թեկուզ նույն այս ընտանեկան բռնության մասին օրենքի ընդունման հետ կապված, հա, բերում է նրան, որ այս երևույթը հասարակության կողմից տարբեր կերպ է ընկալվում։ Նույն խնդիրը վերաբերում է, երբ որ օրինակ եթե փողոցում տեսնենք, որ ուրիշ մեկն է ծեծում երեխային, որը նրա հայրը կամ մայրը չէ, դա մեզ համար անընդունելի է, բայց երբ որ նրա սեփական ծնողն է բռնություն կիրառում, դա թվում է, թե կարելի է մեկնաբանել որպես դե իր երեխան է, այդ դեպքում այս համար բռնություն երևույթը որպես այդպեսին դառնում է ընդունելի։ Նման դեպք չի եղավ բուսաբանական այգում, երբ որ սկզբից մտածում էին, որ դա սերակն է, հետո պարզվեց մայրն է, մի տեսակ այդ նյերվային ֆոնը կարծես թե մեղմեց։ Այ եթե կանայք կարող են դեռ իրենց խնդիրների մասին բարձրացնել, երեխաները թվում ամենախոցելի խումբն են, որովհետև նրանց ճիճը մնում է այդ 4 պատերի մեջ։ Մասնագետների հետ զրույցներում, երբ որ մենք զրուցում ենք այս խնդրի շուրջ, ասում են, որ այստեղ նաև շատ թերի աշխատանք կա խնամակալության հաստաշողովներում, առհասարակ այդ ինստիտուտի հետ ձեր աշխատանքը կա, կամ ինչպես է գնահատում այդ մարմինների աշխատանքը։ Խնամակալության և հոգաբարձության մարմինները երեխաների պաշտպանության համակարգի առաջնային օղակն են, այսինքն դրանք են մարմիններն, որոնք պետք է լինեն համայնքներում, առաջինը հայտնաբերեն այդ դեպքերը, բացահայտեն և այլն, բայց մեր երկրի իրականությունը այնպիսին է, որ այդ մարմինները փաստացի չեն կարող լինեն այդ պրոֆեսիոնալ կառույցները, որովհետև մեկ, դրանք կամավորության հիմքով աշխատող մարմիններ են, հանձնաժողովները, հա։ Երկրորդ, բնականաբար փոքր համայնքներում շատ դժվար է մասնագիտական անձնակազմ հավաքել, որը կապահովի դեպքերի բազմակողմանի ուսումնասիրություն և մասնագիտական եզրակացություններ կտա։ Երրորդ, այն ռեսուրսները, որը տրվում է այդ մարմիններին իրենց 40-ից ավելի ազորություն իրականացնելու համար, անիրատեսական է, որպեսի լինի։ Հետևաբար այս ամենի համախումբն է ստեղծում այն խնդիրը, որը մենք այսօր ունենք։ Այո, այսօր այդ մարմինները պրոֆեսիոնալ չեն և չեն կարող իրենց օրենքով, իրենց վրա դրված պարտականություններ իրականացնել։ Այսինքն շատ անգամ մենք գիտենք, որ այդ ընտանիքում կա խնդիր, այդ ընտանիքում պետք է միջամտել, բայց չունենք այդ թե իրավական, թե չգիտեմ մասնագիտական և ծառայությունները չունենք, ամենակարևոր բանից մեկը, որտեղ շատ հնարավոր է խնամակալության հոգաբարձության։ Մենք ունենք իրականում շատ լավ հանձնաժողովներ, որոնք ակտիվ զբաղվում են դեպքերով, բացահայտում են, ենթադրենք բացահայտես դեպքը, պետք է լինի ծառայություն, որտեղ պետք է այդ դեպքը ուղղորդվի և ստանա լուծում, որտեղ դեպքի ինքնին բացահայտումը դա դեռևս աշխատանքի մի մասն է, երբ որ չկան ծառայություններ, դեպքերը կրկնվում են։ Մարզերից մեկում, հիմա հստակ չեմ հիշի, որ մարզում, եւս մի սահմռկեցուցիչ դեպք է արձանագրվել, երբ երեխան եռացած ջուրը թափել էր վրան, մայրը բժշկական որևիցե միջամտության չէր դիմել, օրեր անց երեխան մահացել էր, հետո իհարկե մորը զրկեցին ծնողական իրավունքից եւ եւս երկու երեխա ուներ, վերցրեցին։ Բայց տեսեք, այստեղ էլ հասարակությունը սկսում է այսպես էմոցիոնալ մի տեսակ դրսևորումներ անել, բա իրա երեխեն, բա այդ երեխաները միևնույն է, ինչ ճակատագրի կարժանանան, այ հիմա որն է լավը, մանկատունն է, լինի թե ուր լինի, թե չգիտեմ, ծնողի ձեռքը, այս խնդիրները մեր հասարակությունը մի տեսակ մենտալիտետի խնդիր ունենք, դրանք ինչպես եք դուք, ինչպես եք առհասարակ մեկնաբանում նման խնդիրները։ Ցոք սրտի հաճախ կանգնում է մեր հասարակությունը և նաև են բոլոր պետականացիաները, որոնք զբաղվում են երեխաների պաշտպանության հարցերով երկընտրանքի առաջ։ Ունենք երկու ծայրահեղ ընտրություն՝ երեխային թողնել վատ ընտանիքում, որտեղ նա բռնության է ենթարկվում, նրա կյանքն ու առողջությունն է վտանգվում, թե երեխային տանել հաստատություն, շուրջօրյա խնամքի հաստատության մասին է խոսքը, որտեղ երեխան ծնողական խնամքից զրկված կլինի, ամբողջ ընտանեկան ջերմությունից զրկված կլինի։ Խնդիրը նրանում է, որ մենք ունենք երկընտրանք երկու ծայրահեղ մոտեցումների միջև, միջդեռ պարբերաբար խոսվում է այլընտրանքային ծառայություններ ստեղծելու մասին։ Բնականաբար նույն, հա, այդ մայրիկը չէր ուզի, որ իր հետ այդպիսի, իր երեխայի հետ այդպիսի բան պատահեր, բայց ցավոք սրտի ծնող դառնալը շատ բարդ երևույթ է իրականում, պետք է սովորել ճիշտ դաստիրակել երեխային։ Այդ միջանկյալ օղակների բացակայությունն է բերում նրան, որ մենք ընտրություն ենք կատարում երկու ծայրահեղ մոտեցումների արանքում, հա, տանել հաստատություն, թե թողնել ընտանիքում։ Այստեղ նաև շատ են շեշտում սոցիալական խնդիրը, այ ասում են հիմնականում նման խնդրի բախվում են սոցիալապես վատ վիճակում գտնվող մարդիկ, սա եւս ծեր ուսումնասիրության շրջանակում
Գիտեք, սոցիալապես վատ վիճակը իր հերթին բաղկացած է մի քանի սոցիալական ենթաշերտներից, որպես կանոն դա իր հետ բերում է այլ սոցիալական խնդիրների համախումբ, որոնցից մասնապես կրթության ցածր մակարդակն է, եւ մեր ուսումնասիրությունն էլ է դա ցույց տալիս, որ այն ընտանիքներում, որտեղ ծնողների կրթության մակարդակը ցածր է, դրանք հիմնականում առավել խոցելի ընտանիքներ են, եւ երեխաների նկատմամբ բռնությունը հատկապես այդ ընտանիքներում ավելի շատ է։ Այսինքն, եթե փորձենք խմբավորել, ես ավելի շատ կրթության մակարդակով անավորված կտեսնեմ խնդիրը, քան թե սոցիալական ապահովության մակարդակով։ Ոստիկանության տվյալները, մենք խնդրել էինք ոստիկանության անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունների բաժնից, մասնավորապես վարչության պետ Նելի Դուրյանից մեզ ներկայացնել, թե ինչ պատկեր է եղել այս տարի։ Մի 19-20 դեպքով բռնության դեպքերը անչափահասների նկատմամբ նվազել էր, 182 դեպք նախորդ 201-ի դիմաց։ Ես այս պահին առաջարկում եմ դիտենք մենք Նելի Դուրյանի մեկնաբանությունը, հատկապես որ նա շեշտել էր, որ հիմնականում նորից մեծ թիվ են կազմում ծեծը և սեռական բնույթի ձգությունները։ Լսենք Նելի Դուրյանին։ Գերակշիռ մարդը այստեղ պետն է, 56 դեպք, սեռական անձեռնամխելիության և սեռական ազատության դեմ ուղղված հանցագործությունները 73-ը, արձանագրվել է երեխայի տրաֆիկինգի 1 դեպք, դիտավորության և առողջության վնաս պատճառելու 19 դեպք, ծանր վնաս պատճառելու 8 դեպք, բայց բոլորով համապատասխան ընթացք է ստեղծվել, նյութեր են ստեղծվել, քրեական գործեր են հարուցվել։ Վերադառնանք ստուդիա, մեր զրույցին միացավ Օրան բարեգործական հասարակական կազմակերպության սոցիալական աշխատող Մարինե Ազարյանը։ Շնորհակալություն Տիկնիկ Ազարյան միանալու մեր զրույցի համար։ Մենք քիչ առաջ լսում էինք ոստիկանության անչափահասների նկատմամբ բռնության դեպքերի մասին, ոստիկանությունն էր ներկայացնում, եւ 182 դեպքից 73-ը միայն սեռական բռնություններին էր վերաբերվում, եւ 50-ից ավելի ծեծներ։ Կային նաեւ 19 դաժան ծեծի դեպք։ Այ կխնդրեի ձեր դիտարկումներն անեիք նախ այս մասով, այս թվին երևի դուք էլ քիչ առիթներ չեք ունեցել ծանոթանալու։ Այո, պետք է առաջին դիտարկում, որ ուզում եմ անել, դա այն է, որ սա պաշտոնական վիճակագրությունն է։ Ցավոք սրտի պաշտոնական վիճակագրությունը միշտ չի, որ ամբողջական պատկերն է ներկայացնում երևույթի, բայց նույնիսկ պաշտոնական վիճակագրության ուշադրություն դարձնելով տեսնում ենք, որ դրա գրեթե 40-ից ավել տոկոսը վերաբերում է երեխայի սեռական անձեռնմխելիության դեմ ուղղված հանցագործություններին։ Մի երևույթ, որը եթե մեր հասակության մեջ փորձենք այդ մասին խոսել 5 տարի առաջ կամ նույնիսկ երևի 3 տարի առաջ, բոլորը կասեն, որ մեր հասարակությունում երեխայի պաշտամունք կա, մենք չունենք այդպիսի խնդիր երեխայի նկատմամբ սեռական ոտնձգությունների։ Այն առումով, որ մենք սկսել ենք խոսել մեր խնդիրների մասին, ես տեսնում եմ տեղաշարժ դրական առումով, որովհետև խնդիրները սկսում են լուծվել այն փուլում, երբ սկսում են նրանց մասին խոսել եւ ճանաչել դա որպես խնդիր։ Միևնույն ժամանակ ցավալի է այդ փաստը, որովհետև եթե ես չեմ սխալվում, դեկտեմբեր ամսվա վիճակագրությունը այնտեղ ներառված չի 11 ամիսների, եւ ես ցավոք սրտի կարծում եմ, որ մենք դեկտեմբերի վերջին այդպես մեծ տարբերություն չենք ունենա նախորդ տարվա եւ այս տարվա վիճակագրության առումով։ Միևնույն ժամանակ այն, որ հասարակությունը սկսում է խոսել այդ խնդիրների մասին եւ նաեւ պետական մարմիններն են բարձրաձայնում, դա շատ ողջունելի է ես համարում։
Ana, կխնդրեի միանայիք մեր զրույցին եւ ասեիք դուք հիմնականում օրան բարեգործական հասարակական կազմակերպությունում խնդրահարույց ընտանիքների երեխաների հետ եք շփվում։ Այ երեխաների բռնության դեպքերի մասով դուք ինչ կարող եք ասել, ինչպիսի պատմությունների եք դուք ականատես լինում։ Մեզ մոտ դժվար իրավիճակում հայտնված ընտանիքներն են, նաեւ զուգահեռ ասեմ խոցելի։ Ոչ բոլոր ընտանիքներում է բռնությունը, իսկ եթե կան դեպքեր, մենք անմիջապես արձագանքում ենք եւ դիմում համապատասխան մարմինների, քանի որ օրենքի պահանջելն էնպես է, որ եթե նույնիսկ դա կասկածի մակարդակով է, ենթադրությունների մակարդակով է, երեխաների մեջ զրույցներից կամ երբեմն նաեւ ինչ որ պատմություններից մեզ մոտ կասկած է առաջանում, մենք դիմում ենք համապատասխան մարմինների։ Ես չեմ ուզում ասեմ քայլեր, ինչ է արվում բռնության, որովհետև դրա համար կան հատուկ օղակներ, բայց ես ուզում եմ մի քանի կարևոր սկզբունքների մասին խոսել, երբ բռնությունը արդեն կա, ստատիստիկա է ազվում եւ աշխատանքներ են տարվում, բայց այստեղ կա երեխային չվնասելու խնդիրը, այսինքն երկրորդ անգամ երեխային չվնասելու խնդիրը, որովհետեւ մենք շատ հաճախ հանդիպում ենք դեպքեր, երբ փոքրիկ գյուղի կամ ինչ-որ շատ էթնոգրաֆիկ առումով նեղ լուսանցքներով հրապարակվում է դեպքը եւ հնարավոր չի, այդտեղ արդեն չիմանան։ Եվ կործանարան հետեւանքը։ Եվ այս դեպքում վնասը լինում է ոչ թե բռնարարին, ոչ այնքան, ինչքան որ զոհին։ Այսինքն տվյալ էթնոսում արդեն հիմնականում դա իհարկե շրջաններին է վերաբերվում, գյուղերում եւ այլն, որտեղ որ զոհը հետագայում ավելի տուժված է լինում, դա կլինի երեխան, թե կինը, եւ նրա մասին ավելի շատ է վանկարկվում, քան բռնարարի հանդեպ պատժիչ միջոցներից բացի։ Այսինքն խոսակցությունները հետագայում որպես կանոն ավելի շատ ծավալվում են հենց զոհի անձի հետ կապված, նրա անվան։ Մեր աշխատանքն է հասարակական կազմակերպությունների այդ ընթացքում, բռնությունների ընթացքում գործողություններով չվնասել, որովհետև մենք կարող ենք այդ դեպքում բռնության մասին, օրինակ, ուղղակի զանգ անել ենթադրենք ծնողին, որը կարող է լինել հենց բռնարարը, եւ մենք աշխատանքային ժամից հետո երեխային արդեն կողք կչենք։ Այսինքն շատ հաճախ պետք է այդ ռիսկերից էլ խուսափենք, ինչպիսի զգուշությամբ աշխատանքը պետք է տարվի, եթե կան ապաստան ենթադրող հաստատություններ, միգուցե այդպես զուգահեռ սկսվի աշխատանքը, այսինքն նույնիսկ երեխայի լավագույն շահից ելնելով մենք պետք է գործողություններով փորձենք չվնասել։ Մարի, երեխաները երևի հոգեբանների հետ երբեմն փորձում են անկեղծանալ, չնայած երևի ամենափակ խումբն են, որ քիչ են խոսում, աշխատում են թաքցնել ծնողների երբեմն հանցագործությունները, սակայն այդ դուք ինչ դեպքեր կարող եք մեզ հիմա պատմել, որոնք որ իրոք սարսափել են եւ այդ մասին միշտ լռում են մարդիկ։ Սեռական բռնության դեպք թերևս անցյալ տարվա կտրվածքով մեկն է եղել, դեպքը բացահայտվել է, եղել է արական սեռի ներկայացիչ երեխայի հանդեպ, դեպքը բացահայտվել է եւ փաստորեն բռնարարը դատապարտվել է, նա հիմա ազատազրկման վայրում է։ Այդ ընթացքում մի քայլ եղավ, որ առիթ եղավ մի ամբողջ օղակ բացահայտելու, որ ոչ միայն այդ երեխաները եղել, նաև թաղամասում փորձեր եղել այլ երեխաների հետ եւ այլն։ Այսինքն գոնե այդ դեպքում կարողացանք մի ամբողջ շղթա բացահայտել, որ կարող էր իր հետևանքները հետագայում շարունակել։ Շատ ժամանակ երեխաները իրենք լռում են, իսկ հոգեբանական աշխատանքը, որ դուք շեշտեցիք, դա չմոռանալով ասեմ, երբեմն մեզ մոտ հիմա պոզիտիվ դիսկրիմինացիա, այսինքն ինչի պոզիտիվ դիսկրիմինացիա, մենք փորձում ենք երեխային օգնել եւ ամիջապես արձագանքը տալ, երեխայի մի փոքրիկ ենթադրությունը մենք որպես փաստ գրանցել։ Միշտ պետք է մտքում ունենանք նաեւ ենթադրյալ կասկածը, մի քանի կողմերին լսելուց հետո գալ այդ եզրահանգմանը, նույնիսկ իրավապահ մարմիններին դիմելու դեպքում, եթե մենք փաստերը անձամբ չգիտենք, մենք պետք է ենթադրություններով հանդես գանք, որովհետև մենք ճիշտ է հանգում ենք երբեմն դեպքի բացահայտման, բայց նաև լինում է հակառակը, որ դա եղել է երեխայական ենթադրություն, երեխայական խաղ, այդպիսի պատմություն էլ ունեցանք, եթե դուք օրանի ոնց որ հետագծով եք
Ասում մի ամբողջ խումբ երեխաներ խաղ էին խաղացել բարձբունի մաստով եւ ասում էին որ մեզ հետ ապնդում են մասկաներով մարդիկ։ Հիմնականում դա եկավ կոնտ թաղամասից այդ պատմությունը մեզ հետ ապնդում են մասկաներով մարդիկ։ Մի եղբայրը մյուսին էր այդ պատմության վարակել։ Եթե ես անձամբ ականատեսը չլինեի, միգուցե կմտածի հնարածին է։ Եվ թվով մոտ 5-6 երեխա նույն պատմությունն էին պատմում, որ մեզ հետապնդում են, ամեն անգամ հետո պահկվում է նա մեքենայի հետևում, բոլորը նշում էին նույն մեքենան, այդպես մեքենայից մեզ հետապնդում են, եւ մենք էլ արդեն այդ պատմության գրողն էինք դարձել։ Մի ամբողջ համակարգ կենտրոն ոստիկանության անչափահասների բազույնը նաեւ իրավապահ մարմնից եկան, երեխաները զրուցեցին եւ այլն, հետո պարզվեց, որ դա իրենց հորինվածն է եղել։ Այսինքն ծայրահեղություններ կարող են լինել, շատ բարդ դեպքեր բռնության կարող են ծածկվել, ընդհուպ երբ որ դա ընտանիքի կողմից է արվում, ծնողի, ինչու՞ չէ, եթե հիմա մենք ունենք դեպքեր այդ քերիներ, չէ, ուրեխբարիներ, ընտանիքի։ Եվ կարող է լինել նաև հորինված, որ մենք իրավունք չունենք փաստորեն այնքան աղմկահարույց դարձնենք, որ պարզվի դա այն չի, բայց երեխայի անունը արդեն Ահա բան նկարացնում։ Ցավալի իրողության մասին եմ ուզում խոսել, որ մեր աշխատանքները երեխաների հետ երբեմն գալիս հանգում են նրան, որ մենք ունենում ենք խմբային քննարկումներ երեխաների հետ ու հաճախ այդ քննարկումներից մի այսպիսի բան է դուրս գալիս, հա, կարծիք, որ երեխաները երբեմն գտնում են, որ իրենք արժանի են ծեծի։ Այսինքն այն երեխաները, որոնք բռնության են ենթարկվում ուսուցիչների կամ ծնողների կողմից, համարում են, որ իրենք արժանացել են դրան, իրենք ուրեմն իրենց վատ են պահել, դրա համար իրենց ծեծել են եւ իրենք արժանի են դրան։ Գիտեք, բռնությունը ունի ինքը իրեն, հա, այսպես ռեպլիկացիա անելու, կրկնօրինակելու խնդիր եւ այն երեխաները, որոնք այսօր ենթարկվում են բռնության, ես իմ շատ այդպես տրիվիալ միտք է, բայց վաղը իրենք են դառնալու բռնարարները, բռնության երևույթ իրենց համար ընդունելի է։ Սա շատ ցավոտ իրողություն է, որի հետ մեր կազմակերպությունը փորձում է երեխաների մակարդակում նաև աշխատել, հա, որ երեխաների միջից էլ դուրս գա այդ ընկալումը բռնության երևույթի։ Տեսեք, այսօր ծնողների հետ երբ որ խոսում ես, այսպես ընկերական զրույցների ընթացքում թվում է, որ զարգացած երբ ընտանիքներ են, այսպես երկար զրույցից ասում եմ, ես էլ եմ եղերատեպ, մխփել եմ, ապտակել եմ, հետո վատ եմ զգացել ինձ, բայց լավ, ինչ անեմ, թեթևակի հանցանք չէր, շատ լուրջ այսպիսի բաներ արել, կարար դա շատ վատ հետևանքների պատճառ դառնալ, եւ ընդհանրապես մենք է գիտենք, որ երբեմն մանկական դաժանությունը կարող է սարսափելի բաների։ Նման դեպքերում այ այդպիսի իրավիճակում հայտնված ծնողներին դուք որպես մասնագետներ ինչ խորհուրդ կտաք թե՞։ Ես էլ ունեմ այդպիսի ընկերներ, որոնք հաճախ այդ հարցով քննարկումներ եք ունենում, հա, որտեղ ես էլ ունեմ երկու երեխա, ու այդ խնդրի առաջ ես էլ եմ կանգնում, ծնողական անելանելի վիճակ, երևի կարելի ասել, որ թվում է, թե չկա ուրիշ ելք, քան ապտակը կամ ծեծը։ Ես մի օրինակ եմ բերում իմ ընկերներին, ասում եմ, դու ինչի ես խփում, հա, ինչի ես հարվածում կամ ինչի ես ծեծում, ասում է, թե չի հասկանում։ Ասում դու գործիդ տեղ աշխատանքի վայրում ունես գործընկերներ, որոնք չեն հասկանում ինչ որ բան։ Իրանց ապտակում ես կամ ծեծում ես իրանք, երբ որ չեն հասկանում, ինչ որ ընդդիմանում են, չեն անում են ինչ դու ուզում ես։ Չէ, չէ, դու փորձում ես ուրիշ մեթոդներով հասնել դրան։ Իսկ թվում է նույն մոտեցմամբ մենք պետք է հավասար արժևորենք նաև երեխաներին, որտեղ իրենք էլ լիարժեք մարդիկ են, ունեն պատիվ եւ արժանապատվություն եւ կոտրված երեխան, ծեծված երեխան մենք նաև այդ հա իր մեջ մարդուն ենք կոտրում, այն մարդու, որը վաղը միսօր պետք է այդ ինքնավստահության, պատվի եւ արժանապատվության զգացումով մտնի մեծ կյանք։ Այս կյանքի էս ամենասկզբնական շրջանում իրան ջարդելը դժվար է բերի հաջողությունների իրակյանքում։ Այնը դուք ինչ կասեք։ Հետևաբար այս կազմակերպությունները, որոնք կան, աշխատում են երեխաների հետ, իրենք ունեն ծնողավարական ընդդություններով, այո, սեմինարների ձևով է լինում։ Շատ հաճախ ասեմ, մի ծնողը մյուսի փորձը ավելի շատ է վերցնում, օրինակ, քան այսպես երրորդ անց կողքից հեշտ խոսող մասնագետի։ Մենք մասնագետներով ունենք միգուցե մասնագիտական այդ հմտությունները, ասել հոգեբանական կողմը, սոցիալական կողմը, բայց շատ հաճախ ես ինքս եմ նկատել, որ տրեյնինգների ժամանակ հենց ծնողն է ծնողին դաստիարակողը, ինքը իր դժվարություններով անցել է, ինքը ունի այդ փորձը, որը որ միգուցե բարեբախտաբար մեր ընտանիքներում չկա, եւ ինքը ասում է, ինչպես ես կարողացա հաղթահարել թեկուզ այդ իմ ներքին ագրեսիան։ Շատ հաճախ ամուսնական կոնֆլիկտն է, չէ՞, տեղակայվում, իսկ դա ագրեսիայի տեղակալում է ենթադրում, ծնողը
Բարդկյանքով է ապրում, մենք սարսափելի դեպքեր ենք ականատես լինում վերջերս, այդ բարդությունները կուտակվում են, երբեմն նաև լինում է շրջապատի անտարբերությունը, որ մի գուցե վարքից նկատել են, չէ, անհանգստություն, շատ հաճախ լինում է կյանքի իմաստի կորուստ, հենց այնպես ոչ մի բան փոքր բռնությունները դառնում են մեծ բռնություններ, հենց այնպես հազվադեպ է լինում, որ մի անգամից նորմալ մարդը աֆեկտի մեջ եղավ եւ այդ աստիճանական գործընթացը պետք է մի գուցե անտարբերության չմատնվի։ Մեր հասարակություն այն հասարակությունն է եղել, որ նույնիսկ ծայրահեղ աստիճանի մեկը մյուսի ընտանիքով, մեկը մյուսի կենցաղով տեղյակ եղել։ Ազատությունը, ընտանիքների ինչ-որ տեղ նաև իրավունքի մեջ է մտնում այդ գաղտնապահությունը, հիմա կա, բայց հասնում է մի քիչ արդեն սառնության, երբ արդեն ոչ միայն դուր դրան չգիտեն ինչ է կատարվում, այլ դեպքը տեսնելուց հետո մարդիկ խուսափում են, այստեղ հարցից հարց է բացվում, որովհետև շատերը խուսափում են, որ իրենք են հայտնվելու այդ քաշքշուկի մեջ, եթե իրենք միջամտեն, բռնարարի դեմ դուրս գան, երեխայի պաշտպանեն, այնուհետև լինելու այնպիսի քաշքշուկներ, որ հենց իրենք էլ դառնան մասնակիցը, դրա համար ցավոք սրտի Հայաստանում արդեն կա այդ անտարբերությունը, որ դրսում էր միգուցե ընկած մարդ տեսնեն կամ մայրը ապտակ շատ քչերը։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ մեր զրույցից հասկացանք, որ իրենք էլ ստանում են, քիչ չեն համենեն դեպս բողոքները երեխայի բռնության, սակայն ասում է, այ դժվար է մեզ վիճակագրություն կազմել, որովհետև շատ անգամ ահազանգ ունենք, բողոք ունենք, բայց հետո մարդիկ այդ ձեր ասած անանուն այդ խնդիրներն են, անգամ երեխաներ ունեն։ Դե նույնը նշում են կրթության գիտության նախարարությունը, նշում են սոցիալական եւ նաեւ եղել են դպրոցներում բռնության դեպքեր եւ հենց մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակից մեզ հայտնեցին, որ վերջի դեպքը հենց այդտեղից է եւ հիմա հենց ուսումնասիրում են դպրոցում բռնության, այո, կրթահամալիրում։ Ես առաջարկում լսենք իրավական վերլուծությունների վարչության պետի խոսքը այս պահին եւ վերադառնանք զրույցին։ Ստնենք Լուսինե։ Ունեցել ենք դիմում, որտեղ դպրոցում է հենց կիրառվել վատ վերաբերմունք երեխայի նկատմամբ եւ այդ գործը հիմա քննության փուլում է մեզ մոտ։ Խնդիրներ կան դպրոցներում եւս, եւ խնդիրը նաեւ օրենս դրական է, որովհետեւ մեր օրենքը հստակ չի ամրագրում երեխայի նկատմամբ մարմնական պատիժ կիրառելու արգելքը։ Փորձը ցույց է տալիս, որ պետք է օրենսդրությամբ հենց անմիջական բացարձակ ամրագրել, որ արգելվում է երեխայի նկատմամբ ֆիզիկական ուժի կիրառումը որպես պատճի միջոց։ Մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի աշխատակիցն էլ նշեց իր խոսքում, որ մենք շատ հաճախ օրենքի հետ կապված խնդիր ունենք այստեղ, որտեղ օրենքում հստակ ամրագրված չէ, թե ֆիզիկական բռնություն ասելով մենք ինչ նկատի ունենք, որ շատ անգամ դեպքեր ունենք, հատկապես այս վերջի դեպքի մասին խոսենք, որ 8-ամյա դստերը ձեռքերով եւ ոտքերով հարվածած տղամարդը հայրը 30,000 դրամ տուգանքի, հա, ընդամենը։ Կխնդրեի այս մասով խոսել, իրավական ինչ-որ դաշտում հնարավոր փոփոխություններ դուք տեսնում եք, որ կլինեն այսպիսի մտայնությամբ ապրող հասարակությունը։ Խոսելով կոնկրետ նշված դեպքի մասին, 8-ամյա երեխայի բռնության դեպքի մասին, այստեղ երկակի է, գիտեք, մեկնաբանությունը։ Մի կողմից դրական էին առումով, որ այս դեպքը գնացել ասել է դատարան, այսինքն դատարանը քրեական գործ է հարուցել եւ այսօր կարօրինական ուժի մեջ մտած վճիռ։ Որովհետեւ ես վստահ եմ, որ մի դեպքի վրա ենք կենտրոնացել, բայց այսպիսի դեպքերը շատ են ու նրանք չեն էլ հասնում դատարանի աճյան։ Այն ինչ վերաբերվում է վճռի սոցիալական ազդեցության եւ իրավական պրակտիկա ձևավորելու մասով, հա, այստեղ մի փոքր վտանգ կա։ Իրականում էական չէ, թե այդ ծնողը 30,000 դրամ է տուգանվել, թե 300,000, թե 1 միլիոն դրամ։ Այստեղ գումարի չափը որևէ կերպ կապ չունի նրա կատարած արարքի հետ։ Խնդիրը կանում է նրանում, որ ռիսկը առկա է ընտանիքում։ Այդ ծնողը կարող է 30,000 դրամ մուծել հոգուտ Հայաստանի Հանրապետության
պետական բյուջեի եւ գնալ շարունակել իր երեխաներից էլ այս անգամ հաստատ բոլոր կվախենան ու ոչ ոք չի բարձրաձայնի այդ մասին, որովհետեւ պատիժը չունի կոնկրետ այս պատժի մասին խոսքը, հա, այդ անձին վերադաստիրակելու եւ ընտանիքից բռնություն արմատախիլ անելու որևէ ազդեցություն։ Այստեղ եթե փորձենք այլ երկրների փորձը կիրառել, հա, հղում անել, շատ կիրառելի է պարտադիր վերականգնողական ծառայությունները։ Ես մի փոքր երկակի զգացողություն ունեմ այդ բռնարար տերմինի հետ, որովհետև այդ բռնարարը նաև այդ երեխայի հայրն է։ Սիրում է երեխան, որը իվերջում։ Այո, վերջին հաշվով իր կենսաբանական հայրն է եւ պետք է մենք էլ պարտավորություն զգանք այդ հորնել վերականգնողական ինչ-որ աշխատանքներ տանել եւ հորը եւ մորը եւ երեխային, որտեղ վերջնական մեր նպատակը այդ ընտանիքից բռնությունն արմատախիլ անելն է, այլ ոչ թե գումարի տակ դնելը առանց այն էլ սոցիալապես դժվար կացության մեջ մտնելու ընտանիքները։ Ոչ թե ընտանիքին վատություն անելու խնդիր կա, այլ ընտանիքը եւի առողջացնելու խնդիր է այստեղ պետք է։ Այո։ Բայց նպատակը պետք է դա լինի, այդտեղից պետք է բխեն գործողությունները, ոչ թե պարզապես պատիժ, որտեղ այս պատիժը մի նպատակ ունի, միայն պատժողական քաղաքականություն, որն էլ շատ նյութական պատժի մասին է խոսքը։ Այո, բռնության նոր ինչ-որ դրսևորումներ կա ունենալ։ Այո։ Եվ մեր կոլեգան եւս կարևոր կետ ինձ հուշեց, որ պետք է նշեմ կանանց պաշտպանության հարցերով կազմակերպություններ կան եւ ոչ մեկ, ոչ երկու ավելի ռեսուրսային կենտրոններ, աջակցության ապաստաններ, բայց դա բերում է հասարակությունը արդեն միակողմանի բևեռացման։ Մենք չունենք տղամարդկանց հետ աշխատող, գոնե որ ես չգիտեմ մի կազմակերպություն, որ այդպես խորացված տղամարդկանց հետ է աշխատում, երևի թե բոլորի մտքում նա է, որ տղամարդը չի կարող բռնության ենթարկվել, նույնիսկ ծաղելը կհնչի, ինչ որ գրանտ գրեն տղամարդկանց բռնությունից ազատելու, բայց չէ որ հոգեբանական խնդիր նույն հայրը կարող է ունենալ, միգուցե նրա ագրեսիան այդ ինչ որ ձևով, այդպես այո, ցնագնդի մեխանիզմով գուտակվել է եւ վերջնական բռնարարը նա է դարձել։ Այնուամենայնիվ նույն ձևով այո պետք է լինեն նաև տղամարդկանց, չի ասեմ պաշտպանության, բայց տղամարդկանց հետ աշխատող կազմակերպություններ, որոնք հնարավորություն ունենան իրենց էլ որոշ ժամանակ ապաստանի պայմաններում, որովհետև շատ ժամանակ ապրելու տեղ չեն ունենում։ Մենք ունենք դեպքեր եւ ունեցել ենք դեպքեր, երբ որ նույն կոնֆլիկտային ընտանիքում ընդ որում բաժանված օրինական ամուսնալուծված ծնողները շարունակել են ապրել նույն պատերի մեջ, որովհետև ոչ մեկը, ոչ մյուսը նոր կացարան վարձակալելու հնարավորություն չի ունեցել։ Այսինքն իրենք կռվում են, հազար ներողություն, մեկ վարակույրով սենյակը բաժանվում է, շարունակում են ապրել նույն պայմաններում եւ երեխաներն էլ դրա ականատեսն լինում։ Ավելին առանձնացնելը դա արդեն ֆինանսական ռեսուրսային խնդրի հետ է կապված եւ երբ որ ես ասում եմ պետք է լինեն, դա այնպես չի, որ ես ինքս պայմանները ստեղծեցի, հեշտ է ասել, բայց եթե գրանտեր են ուղղվում մի ուղղությամբ վերացման, ապա թող այս մասնով է զուգահեռ, այո։ Ա հիմա այս վերջի շրջանում շատ մեծ աղմուկ հանեց ընտանեկան բռնությունների կանխարգելման դեմ օրինակիցը, հատկապես երեխաների մասով ահուսարսափ էր առաջացել, որ կգան սոցիալական, այսպես ասած, խնամակալ մարմինները կտանեն երեխաներին ծնողների մոտից, թեպետ եւ օրինագծի մշակմամբ ինչ որ զբաղվող մարդիկ ասում են, որ դա ընդհանրապես դրան չի վերաբերվում եւ այդ մասը, եթե անհրաժեշտ լինի իրականացնել, այսօրվա օրենքներով էլ խնամակալության ինստիտուտները, հանձնաժողովները կարող են կան անել։ Այդ նման օրինագծերը ինչ որ բան կարող են փոխել մեր կյանքում։ Եթե կոնկրետ մի օրինագծի մասին խոսանք, որն է ընտանեկան բռնության դեմ պայքարի եւ դրա կանխարգելման մասին օրինագիծը, որ այդ աղմուկը բարձացրել էր, իրականում մասնագետների խորը համուսմամբ այդտեղ շատ թեթև են իրականում արտահայտված երեխայի որպես իրավահարաբերության սուբյեկտ լինելու հարցը։ Ամենևին այս օրենքի նախագիծը չի խոսում այն մասին, ինչի մասին այդ աղմուկը բարձացվել էր եւ չի վերաբերվում դրան։ Ավելին, այս օրենքի նախագծում երեխան որպես իրավաբերության սուբյեկտ ներառված չէ, այսինքն ներառված այնքանով, որքանով կարող է իրավական մեկնաբանությունը բերել, հանգեցնել դրան։ Բայց մեր պրակտիկան ցույց է տալիս, որ երբ որ օրենքի նախագծում հստակություն չկա, այդ օրենքի նախագիծը մի դեպքում կարելի է մեկնաբանել այսպես եւ կիրառել մի կերպ, եւ մյուս դեպքում ուրիշ կերպ։ Աղմուկի հետ կապված կարծում եմ դա անհիմն աղմուկ է, չգիտեմ իրականում մեր դա ձեռնատու, բայց դա բավականին անհիմն աղմուկ է, որովհետեւ այնինչի շուրջ աղմուկը բարձրացրել էր, այս օրենքի հետ որևէ կապ չուներ։ Զուգահեռներ էին տանում ավելի շատ հայեցի կարգավիճակի հետ, այսինքն նորից գալիս ենք էթնիկական խմբի առանձնահատկություններին, ցանկացած դիմադրողականության դեպքում լինում է ազգի պաշտպանողական մեխանիզմ, որ ազգին հարիր չէ եւ այլն, այսինքն երբ որ մենք վերում ենք
արժեքներ, որոնք շատ թանկ են, դա հայկական ընտանիքների մենտալիտետ եւ այլն, մենք դրանով ավելի հեշտ ենք կարողանում դիմադրել, որովհետեւ առանց դրա չեն կարող ասել, որ պետք չի ընտանիքը առանձնացնել երեխային ընտանիքից կամ բռնարանին, բոլորը կասեն, որ երեխան կարող է դուժել, բռնությունը կարող է խորանալ, իսկ երբ որ ստորակետ ենք դնում, ասում ենք դա հայեցի չէ, այո, այսինքն ցանկացած նախագծի նայած ինչպիսի աչքերով ենք նայում, ես ինքս էլ կողմ չեմ, որ թեկուզ շատ երկրների եվրոպական համակարգում այնպես որ սոցիալական աշխատողի մեկ կարծիքով, մեկ ստորագրությամբ կարող են երեխային առանձնացնել, հենց այդ րոպեին երեխային առանձնացնել ընտանիքից, ընդհանուր ոչ միայն բռնության, այլ եթե երեխան չունի օրինակ խաղասենյակ, հարմար պայմաններ, այնտեղ արդյոք այս օրենքը առնչվում է, ես ինքս էլ դեմ եմ ընտանիքները վերակազմավորելու փոխարեն առանձնացնելու, բայց ամենայն անկեղծությամբ ասեմ, ես չեմ մի բան անգամ չեմ կասկածում, որ դա լինելու է շատ կտրուկ, եւ Հայաստանում դա տարիների աշխատանք պետք է ենթադրի, որ մինչև հասնենք այդ համակարգին։ Եվ մեր զրույցի վերջում կընտրեի կարճ ամփոփելով ասենք, ինչպես ի վերջո պաշտպանել մեր երեխաներին։ Իրականում, եթե սկսենք խոսել երեխաների պաշտպանության համակարգի ներդնելու մասին, ես առաջնային խնդիրը կտեսնեի այդտեղ։ Եթե մենք ունենանք գործուն համակարգ, որը անմիջապես ընտանիքների կողմն, այսինքն համայնքային մակարդակից սկսած մինչև ազգային մակարդակ, բոլոր իմանային ով ինչ է անում եւ որ դեպքում ում է պետք դիմել, մենք շատ ավելի կկենտրոնանայինք երեխաների դեպքերի վաղ հայտնաբերման ու կանխարգելման վրա, քան թե արդյունքների, որտեղ ցավոք սրտի այսօր մենք խոսում ենք արդյունքների մասին, բայց այդ հայտնաբերման ու կանխարգելման ուղղությամբ աշխատանքները շատ քիչ են։ Իսկ եթե փորձենք ավելի հասարակության մեջ տեսնել խնդիրը, ապա եթե մենք ունենանք հասարակություն, որը չի հանդուրժում բռնությունը, այդ բռնությունը այսպես ինքնըստինքյան դուրս կմղվի հասարակությունից։ Ես ուզում եմ որպես ամփոփում ասեմ, ձայնի իրավունքի կարևորության ըմբռնումը, այսինքն եթե երեխան ունի մի շարք հիմնարար ազատություններ, իրավունքներ, ամենակարևորներից մեկը եւ սկիզբը դա երեխայի ձայնի իրավունքի ըմբռնման կարևորությունն է, նույն երեխան է, որ բարձրաձայնում է իր հետ կատարվածը, թե դպրոցում, թե չգիտեմ գիշերօթիկ կրթահամալիրում, թե ընտանիքում եւ թե հասարակության մեջ կամ փողոցում, մենք պետք է վստահենք եւ տեղ տանք, որ երեխաներ, դուք պետք է առանց վախի կարողանաք համապատասխան մասնագետին կամ թեկուս իրավապահ մարմնին ձեր դժվարությունները կիսեք։ Համբերությամբ սիրենք մեր երեխաներին։ Շնորհակալություն, ես հիշեցնեմ, զրուցում էինք Օրան բարեգործական հասարակական կազմակերպության սոցիալական աշխատող Մարինե Ղազարյանի եւ World Vision Հայաստան երեխաների պաշտպանության ծրագրերի ղեկավար Արիդե Մուրադյանի հետ։